Կառավարության վաղվա նիստի օրակարգումները արվել է Արարատի մարզպետ Արամայիս Գրիգորյանի պաշտոնական լիազորությունները դադարեցնելու մասին որոշման նախագիծը գործադիրը պետք է քննարկի, այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ Արամայիս Գրիգորյանի մարզպետի պաշտոնից ազատելու հարցը։ Ինչ պաշտոնի մասին է խոսքը չի մասնավորեցվում, սակայն վերջին օրերին լուրեր են շրջանառվում, թե Արամայիս Գրիգորյանը նշանակվելու է բնապահպանության նախարար։ Հիշեցնենք, որ նա 2008-2009 թվականներին զբաղեցնում էր գյուղատնտեսության նախարարի պաշտոնը, անցած տարվա սեպտեմբերից Արարատի մարզպետն է։